Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալենք Իզմիրյան բժշկական կենտրոնի ընդհանուր և լապարասկոպիկ վիրաբուժության բաժանմունքի ղեկավար, բժշկական գիտությունների թեկնածու Հրաչյա Բաղդասարյանին, ով երկար տարիներ իր գիտելիքն ու փորձը ծառայեցնում է Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերքի համար։ Դոկտոր, ուզում եմ նաև մեր հեռուստադիտողին ներկայացնել, որ մեր այսօրվա հյուրը 44-օրյա պատերազմի ընթացքում իր բժշկական գիտելիքները ծառայեցրել է նաև մեր հայ զինվորին, հայոց բանակին։ Դոկտոր, ես գիտեմ, որ դուք 44-օրյա պատերազմի ընթացքում անմիջապես մեկնեցիք Հասյունիք և այնտեղի հոսպիտալում փորձեցիք ձեր գիտելիքները ծառայեցնել հանուն հայ զինվորի։ Խնդրում եմ ներկայացնել այնտեղ ինչ իրավիճակ էր, ի վերջո աշխատում էիք ոչ սովորական, այլ արտակարգ իրավիճակներում։ Եվ ինչ էիք զգում ամեն անգամ մարդկային կյանքեր փրկելիս։ Սկսեմ դրանից, որ պատերազմի առաջին իսկ օրը Իզմիրյան բժշկական կենտրոնը իր վրա առաքելություն վերցրեց ուղարկել բազմապրոֆիլ բժշկական խմբեր Սյունիք, Գորիսի, Հիվանդանոց բժշկական կենտրոն, Վարդենիսի բժշկական կենտրոն, ինչպես նաև Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոն։ Որոշակի ժամանակահատվածում այդ խմբերը փոխելով, որպեսզի ծանրաբեռնվածության արդյունքում շատ չհյուծվեն, ամբողջ պատերազմի ընթացքում Իզմիրյան բժշկական կենտրոնը ներկայացված է եղել նշածս բժշկական կենտրոններում և իր համեստ լումանը ներդրել մեր վիրավոր զինվորների ապաքինման գործին, դրա վրա կանգ առնելը հոգեբանորեն շատ ծանր է և շատ չեմ ուզի խորանալ մասնագիտական մանրամասների մեջ, միայն պետք է ասեմ, որ այդ բավականին ծանր իրավիճակը մեր բժիշկները պատվով հաղթահարեցին և հնարավորությունների սահմանակետին և ֆիզիկապես և հոգեպես ամենածանր իրավիճակում կարողացան բազմաթիվ ծանր վիրավորների վերադարձնել կյանք և ցավոք սրտի նաև որոշ մասին այդ անել չհաջողվեց։ Դա երիտասարդ վիրաբույժների համար նաև ռազմական վիրաբուժության մեծ փորձ էր, որում պետք է ասեմ, որ մեր վիրաբույժները, քաղաքացիական վիրաբույժները իրենց դրսևորեցին շատ հասուն և շատ կազմակերպված պատրաստված ձևով, որը ինչ-որտեղ նաև անակնկալ էր ինձ համար։ Իմիջայլոց առաջ ընկնելով ասեմ, որ այդ պատերազմի փորձը ներկայումս ամփոփվում է Հանրապետության վիրաբուժական կլինիկաների կողմից և Հանրապետության վիրաբուժները պատրաստվում են անցկացնել նաև գիտապրակտիկ կոնֆերանս ամփոփելու համար նշված փորձը, պատերազմի ընթացքում ձեռք բերած փորձը և դրանից քաղելու առավելագույնը հետագա ռազմադաշտային վիրաբուժության զարգացման նպատակով։ Դոկտոր, անդրադառնանք նաև ձեր բուն մասնագիտությանը, տեսեք, լապարասկոպիկ վիրաբուժությունը բեկումնային էր վիրաբուժության ոլորտում և շատ հաճախ փոխարինում է նաև ավանդական վիրաբուժությանը։ Խնդրում եմ, որպես մասնագետ առանձնացնել երեք կարևոր կետ, որով որ այն տարբերվում է, օրինակ, բաց վիրահատություններից, բացի այն, որ ինքը շատ փոքր է, այսպես մեր համար քաղաքացիներիս համար ոչ մասնագիտական, փոքրիկ ինչ-որ անցքի միջոցով, հա, մենք կարողանում ենք շատ բարդագույն խնդիրներից ազատվել, այնուամենայնիվ կխնդրեի, որպես մասնագետ, այդ տարբերությունները և արդյունավետությունը։ Այս հարցը արդեն բազմիցս քննարկվել է և լապարասկոպիկ վիրաբուժությունը դուք շատ ճիշտ նշեցիք, որ վերջին տասնամյակների ընթացքում հավանաբար ընդհանուր վիրաբուժության մեծագույն ձեռքբերումներից մեկն է,
Լապարասկոպիկ վիրաբուժությունը ունի իր արդեն կյանքով ապացուցված բազմաթիվ առավելությունները ավանդական, այսպես կոչված բաց վիրահատությունների նկատմամբ, իհարկե ունի նաև իր սահմանափակումները, որոշ դեպքերում հարաբերական հակացությունները, բայց ընդհանուր առմամբ, եթե խոսքը վերաբերվում է առավելություններին, նախ սկսեմ նրանից, որ որովայնի խորոչում կատարվող վիրահատության ծավալը մնում է նույնը։ Խոսքը վերաբերվում է այդ որովայնի խորոչի օրգաններին մոտեցման եղանակին։ Եթե ավանդական վիրաբուժության մեթոդով վիրահատելիս որովայնի առաջային պատի վրա կատարվում են բավականին չափով մեծ կտրվածքներ ապացուցելու համար մուտքը դեպի համապատասխան օրգաններ և կատարելու համար անհրաժեշտ վիրահատությունը, ապա այսպես կոչված վիդեո լապարասկոպիկ վիրահատությունների ժամանակ փոքր կտրվածքներից, որովայնի խորոչ է մտցվում վիդեոկամերան և նաև հատուկ երկար գործիքներ և փոքր անցկերից հատուկ տրակարների միջոցով որովայնի խորոչում կատարվում է ծավալով նույն վիրահատությունը։ Այստեղից բխում է լապարասկոպիկ վիրահատության առավելությունները։ Առաջին, մեծ կտրվածքների, վերքերի և դրանց լավացման հետ կապված հետ վիրահատական բարդությունների անհամեմատ քիչ լինելը լապարասկոպիկ վիրաբուժության ժամանակ։ Երկրորդ մեծ առավելությունը, որ լապարասկոպիկ վիրահատությունները իրենց էությամբ ավելի քիչ տրավմատիկ են և որովայնի խորոչում կպումային պրոցեսի, կպումային հիվանդության առաջացման հավանականությունն է ավելի փոքրանում։ Մեծ վերքերի բացակայությունը հնարավորություն է տալիս լապարասկոպիկ եղանակով վիրահատված հիվանդներին հետ վիրահատական շրջանում ավելի արագ ակտիվացնել, ավելի արագ ոտքի կանգնել և ընդհանրապես հետ վիրահատական ռեաբիլիտացիան կատարվում է շատ ավելի արագ և մարդ շատ ավելի արագ վերադառնում է իր բնականոն կյանքին և աշխատանքին նույնպես։ Նուկան էլի բազմաթիվ առավելություններ, բայց հիմնականում խոսքը վերաբերվում է այս մնացած առումներով կատարվող վիրահատության ծավալի առումով առանձնապես մեծ տարբերություններ չկա։ Դոկտոր, կան վիրահատական միջամտություններ, որոնց դեպքում լապարասկոպիկ վիրահատությունը ստայության գրեթե անհնար է։ Իհարկե կան, ես ասացի, որ լապարասկոպիկ վիրաբուժությունը նույնպես ունի իր հարաբերական և բացարձակ հակացությունները, որոնց մեջ մտնում են նախկինում տարած բազմաթիվ վիրահատությունները, որոնք բերում են որովայնի խորոչում արտահայտված կպումային պրոցեսների, ու եւ այլ բազմաթիվ կան ցուցումներ կապված այլ օրգան համակարգերի հիվանդությունների հետ, քանի որ լապարասկոպիկ վիրահատության ժամանակ որովայնի խորոչում ստեղծվում է բավականին բարձր ճնշում վիրահատության միջադրությունը իրականացնելու համար ածխածտու գազներ մուծելու ճանապարով, որը բերում է ստոտանու գմբետների բարձր դիրքի և լուրջ ծանր սրտանոթային համակարգի հիվանդություններով և շնչական համակարգի հիվանդություններով տառապող հիվանդների մոտ, հատկապես երկարատև այդ բարձր ճնշումը որովայնի խորոչում կարող է անբարենպաստ ազդել հիվանդի ընդհանուր վիճակի վրա և նման դեպքերում նույնպես գերադասում ենք բաց եղանակով վիրահատությունները։ Դոկտոր, լապարասկոպիկ վիրահատությունների հիմնականում կատարվում են ընդհանուր ազգայացման միջոցով, թե ունենում ենք դեպքեր, երբ կարող ենք նաև տեղային ազգայացում օգտագործել։ Լապարասկոպիկ վիրահատության ժամանակ ընտրության մեթոդը ընդհանուր ազգայացումն է, քանի որ պետք է հիվանդը քնած լինի, որպեսզի հնարավոր լինի ստեղծել այդ կարբոքսիպերիտոնեում կոչվածը, որով այնի խորոշի գազի մուտքը, պետք է հիվանդը ենթարկվում է, այսպես ասենք, մկանների թուլացման մի օր ռելաքսացիայի, որը հնարավորություն կտա ստեղծել կենսական տարածություն, որով այնի խորոշում վիրահատությունը կատարելու համար։ Այսինքն բացառապես անզգայացման տակ։ Բացառապես ընդհանուր անզգայացման տակ։
Դոկտոր կխնդրեի նաև անդրադառնայիք որովանի ցավերի ինչ տեսակներ կան եւ առհասարակ որոնք են այն առաջին ազդակները, որոնք հուշում են, որ ունենք որովայնում խնդիրներ։ Որովայնի խորոչի օրգանների հիվանդությունների ժամանակ մեծամասամբ գերակշռող ախտանիշը լինում է ցավը, մեծամասամբ։ Ցավոք սրտի կան դեպքեր, երբ որ սկզբնական շրջանում հիվանդությունը ընթանում է առանց ցավերի, դա ավելի շատ վերաբերվում է ուռուցքային օնկոլոգիական հիվանդություններին, որը թաքցնում է հիվանդության զարգացումը եւ ցավոք սրտի հիվանդությունը դրսեւորվում է արդեն բավականին ուշ շրջանում, երբ որ բուժումը բարդացած է լինում։ Բայց ավելի հաճախ որովայնի խորոչի սուր հիվանդությունների հիմնական ախտանիշը ցավն է, որը ըստ տեղակայման ինտենսիվության լինում է տարբեր կախված հիվանդության բնույթից, սակայն բարեբախտաբար մեր թերապևտները այդ ամենի ինչի մասին լավ ինֆորմացված են եւ նույնիսկ այն հիվանդությունների ժամանակ, որոնք վերջնական արդյունքում պարզվում է, որ վիրաբուժական, այսպես ասած, չակրտավոր չէին, որովայնի ցավերի ժամանակ անպայման խնդրում են վիրաբուժի խորհրդատվություն, եւ դա ճիշտ է, որովհետեւ ցանկացած սուր ցավի ժամանակ որովայնում կարող ենք ունենալ հիվանդություններ, որոնք պահանջում են վիրաբուժի հրատապ միջամտություն։ Այ վիրաբուժի այդ սուր հիվանդությունների ժխտելուց հետո նոր կարելի է բուժել հիվանդին առանց վիրահատության։ Դոկտոր, մենք շատ հաճախ դրսի փորձն ենք հիմնականում վերցնում եւ օգտագործում ժամանակակից մեթոդներով, իսկ մենք չունենք որևէ բան, որով կարող ենք զարմացնել աշխարհին եւ որը որ աշխարհը կարող է մեզանից վերցնել բժշկության ոլորտում։ Ու զարմացնելը ուժեղ է ասված, ես սկսեմ հարցի առաջին մասից։ Ինքնստինքյան հասկանալի է, որ մեծամասամբ նորամուծությունները բժշկությունում, բժշկության մեջ, ինչպես եւ ցանկացած բնագավառում, պահանջում են մեծ կապիտալ ներդրումներ, որին մեր առողջապահական բյուջեն ուղղակի պատրաստ չի, այսինքն մեծ հայտնագործությունները հազվադեպ կարող են պատահաբար արվել լաբորատորիայում, ինչպես ռենտգենը հայտնաբերել է ռենտգեն ճառագայթները։ Բայց արդի բժշկության մեջ ցանկացած բնագավառում մեծ հայտնագործությունների համար պահանջվում է մեծ ֆունդամենտալ հետազոտություններ, որոնք իրենց հերթին պահանջում են մեծ գումարներ։ Այնպես որ մեր բժիշկների մեղքը չի, որ մեծամասամբ բժշկագիտության մեջ ֆունդամենտալ, այսպես ասած, նորամուծությունները, հայտնագործությունները կատարվում են ավելի հարուստ երկրներում, որոնք ավելի մեծ հնարավորություն ունեն անցկացնելու այդ հետազոտությունները եւ գալու այդ հայտնագործության, որտեւ ցանկացած հայտնագործության տակ թաքնված է տարիների տքնաջան եւ ծախսատար աշխատանք։ Բայց դրան զուգահեռ պետք է ասեմ, որ մեր ոչ միայն վիրաբույժները, այլ ընդհանրապես մեր առողջապահական ոլորտը, հայ բժիշկները իրենց պրպտում գիտական մտքով, հնարավորություններով անցնել արտասահմանյան երկրներում տարբեր վերապատրաստումներ, ժամանակ առ ժամանակ ձեր բառերը օգտագործելով կարող եմ ասել, որ երբեմն հաճելիորեն զարմացնում են, բերելով կոնկրետ օրինակներ, հիմա կդժվարանամ թվարկել, բայց դրանք բազմաթիվ են, երբ որ բժշկական ինչ-ինչ նորամուծություններ, առաջինը ներմուծվել է հայ բժիշկների կողմից, հայաստանյան բժիշկների կողմից նաև այդ թվում, եւ դրանում նաև շատ մեծ է, միանգամից ասեմ, մեր բժիշկների արտասահմանյան կապերի դերը, հատկապես մեր Սփյուռքի բժիշկների հետ։ Ես անձամբ բարեկամական կապեր ունեմ մեր Սփյուռքի բազմաթիվ բարձրակարգ բժիշկների հետ, որոնք ժամանակ առ ժամանակ այցելում են Հայաստան, այցելում են մեր կլինիկաները, իրենց փորձն են բերում, կիսվում են մեզ հետ, մեզ են ընձեռում հնարավորություն մեկնել առաջատար արևմտյան կլինիկաներ, նաև ռուսական կլինիկաներ, ես ինքս իմ բազային կրթությունը Մոսկվայում եմ ստացել,
Բայց նաև ունեցել եմ հնարավորություն վերապատրաստվել եւ Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում։ Եվ այդ ամեն ինչը բերում է նրան, որ այսօրվա հայ բժիշկը եթե անգամ ինչ-ինչ պատճառներով հասու չէ, համենայն դեպս տեղյակ է աշխարհում կատարվող ամենօրյա փոփոխություններին, դրան գումարած նաև իհարկե ինտերնետը եւ այլ եւ այլ։ Ուղղակի բժշկից պահանջվում է ետ չմնալ եւ հետեւել այդ ամբողջ նորույթներին, իսկ այդ ընթացքում հնարավոր են նաև մեր բժիշկները մեծ հաջողությամբ իրենց նորարարություններով հանդես են գալիս միջազգային կոնֆերանսներում, տպվում են բազմաթիվ գիտական հոդվածներ, այնպես որ ձեր ասածը հեռու չի իրականությունից։ Դոկտոր, այսօր ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում պատվաստվում են COVID-19-ի դեմ, որպիսի հնարավորինս պաշտպանվեն այդ վիրուսից, այդ որպես վիրաբույժ հետաքրքիր է ձեր դիտարկումը պատվաստումից առաջ եւ հետո վիրահատական միջամտությունը ինչ ազդեցություն կարող է ունենալ պատվաստումը առհասարակ։ Նո մենք չունենք այդ փորձը եւ ես այդ հարցին պատասխանը չունեմ, քանի որ այսօր կարծես տեսեցի, որ Հայաստանում դեռ ընդամենը 5000 մարդ է պատվաստվել եւ մեզ, այսպես կիսակատակ, կիսալուրջ ասեմ, դեռ բաց չի վիճակվել պատվաստված հիվանդ վիրահատել, որ կարողանամ համեմատել։ Բայց որպես բժիշկ ուղղակի ենթադրում եմ եւ կարող եմ ասել, որ ինչքան էլ որ կան հաղորդումներ պատվաստումներից բարդությունների մասին, կարծում եմ, որ մի փոքր ուրճացված են այդ բարդությունները, խոսքը գնում է ցանկացած դեղորայքի սրսկումից էլ որոշակի բարդություններ կարող են լինել եւ խոսքը գնում է չպատվաստվելու եւ պատվաստվելու վտանգների հարաբերակցության մասին։ Այն ինչքանով է մարդը իրեն ենթարկում վտանգի չպատվաստվելով եւ ինչքան է ենթարկում պատվաստվելով։ Իմ կարծիքով, այ ես չեմ կարող ասել, որ պատվաստանյութը ինչպես, ես կոմպետենտ չեմ այդ հարցերին պատասխանելու։ Ուղղակի գտնում եմ, որ եթե կան համապատասխան ցուցումներ, պատվաստվելու, ուրեմն պատվաստվելը ճիշտ է, որովհետեւ ցանկացած պատվաստանյութից էլ, եթե պայմանական 1 միլիոն մարդ պատվաստվի, ոնց էլ լինի մի 20-30 բարդություն կարող է լինել, այդ թվում նաև մահվան դեպքեր, շատ ցավալի է։ Բայց եթե այդ նույն 1 միլիոն մարդ չպատվաստվեր, կարծում եմ, որ այդ մահվան դեպքերը կորոնավիրուսի բարդություններից կարող էին ավելի բարձր լինել։ Սա մի քիչ դիլետանտի կարծիք համարեք, որովհետև ես վիրաբույժ եմ եւ այդ խնդիրներով ավելի խորը չեմ խորացել, բայց սա իմ կարծիքն է։ Իսկ դոկտոր, եղել են դեպքեր, երբ COVID վերապրած հիվանդին վիրահատել եք եւ առաջացել են լրացուցիչ խնդիրներ վիրահատության ընթացքում նման դեպքերի ձեր պրակտիկայում։ Մեզ մոտ նման դեպքեր չեն եղել այն պատճառով, որ COVID տարած հիվանդները վիրահատությունից առաջ մանրակրկիտ հետազոտվում են, այլ բանա, որ մենք փորձ չունենք COVID-ի գագաթնակետին վիրահատելու, քանի որ այդ հիվանդները վիրահատվել են առանձին հիվանդանոցներում, որտեղ բուժվել են COVID-ով հիվանդները։ Այսինքն, COVID-ի սուր շրջանում մենք վիրահատությունների փորձ չունենք, մեր կլինիկայում COVID-ով հիվանդներ չեն վիրահատվել։ Իսկ COVID տարած հիվանդները, եթե դա պլանային վիրահատություն է, մենք հետաձգել ենք մինչև ամբողջովին վերանա COVID-ի հետևանքները։ Եթե դա հրատապ վիրահատություն է, ունեցել ենք այդպիսի դեպքեր նոր COVID տարած հիվանդների մոտ շտապ հրատապ վիրահատություններ, բայց բարեբախտաբար ոչ մի բարդություն չենք ունեցել, որովհետև իմանալով հնարավոր վտանգներն ու ռիսկերը, հիվանդները զուգահեռաբար նաև ստացել են համապատասխան միջոցներ խուսափելու համար եւ հաջողվել է մեզ խուսափել բարդություններից։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ հետեւյալ հարցը ձեզ տալ, որպես ավակ սերնդի լավագույն մասնագետ։ Հետաքրքիր է ձեր մեկնաբանությունը, որն է ավակ սերնդի եւ երիտասարդ սերնդի բժիշկների տարբերությունը, քանի որ դուք նշեցիք, որ մեր երիտասարդ բժիշկները համենայն դեպս 44 օրյա պատերազմի ընթացքում դրսևորել են իրենց որպես բժիշկ լավագույնս, սակայն ըստ էության բնականաբար կա տարբերություն։ Որն է այդ տարբերությունը պարոն Բաղդասարյանի գնահատմամբ? Մի քիչ բազմապրոֆիլ հարց եք տալիս, բայց կփորձեմ հակիրճ պատասխանել։
Մեծ հաշվով ոչ մի տարբերություն չկա։ Ես հիացած եմ մեր երիտասարդ բժիշկների պատրաստվածությամբ, նվիրվածությամբ իրենց աշխատանքին, իրենց չակերտավոր թերությունը միայն իրենց երիտասարդ լինելն է եւ դրանից բխող քիչ փորձ ունենալը, բայց ինչպես խելոքներից մեկն է ասել, երիտասարդությունը այնպիսի թերություն է, որը շատ արագ ժամանակի ընթացքում վերանում է։ Բայց մի փոքր ոչ թե թերություն, այլ այ դուք նշեցիք լապարասկոպիկ վիրաբուժության մեծ քայլերով առաջ ընթացը։ Սա բերում է նրան, որ երիտասարդ բժիշկները մի կողմից բարեբախտաբար, բայց մի կողմից էլ ցավոք սրտի փորձ չունեն մեծ բաց վիրահատությունների այն պատճառով, որ իրենց վիրաբույժ դառնալուց հետո լապարասկոպիկ վիրաբուժությունը արդեն ներդրված է եղել վիրաբուժության մեջ եւ վիրահատություններ, որոնք ժամանակի մենք արել ենք բաց եղանակով, այսօր արվում են լապարասկոպիկ եւ երբ որ ինչ որ պատճառով հնարավոր չէ այդ վիրահատությունը լապարասկոպիկ անել, մտածում եմ, որ բաց վիրահատության փորձը այդքան մեծ չի, բայց դա կոմպենսացվում է նրանց երիտասարդ էներգիայով, ավյունով վերցնելու, նորը վերցնելու կարողությամբ, եւ մեծ տարբերություն բացի փորձի մի փոքր պակասներից ես չեմ տեսնում։ Որն է ձեզ համար պացիենտի ամենակարևոր գնահատանքը։ Պացիենտի եւ նրա հարազատների շնորհակալական ժպիտը եւ երախտագիտությամբ լի աչքերը։